Բարի ձեզ, ժողովուրդ ջան, շատ ուրախ եմ այսօր այս հնարավորության համար հերթական անգամ ասելու, թե ինչքան կարևոր է, որ մենք իրար սիրենք այնպիսին, ինչպիսին կանք, իրար օգնենք, ինչքան կարող ենք, և այդ ամեն ինչի համար պետք է սովորել, կրթություն ունենալ, և յուրաքանչյուր մեկը, ով զրկվում է այդ իրավունքից, նշանակում է բռնության է ենթարկվում, սա միանշանակ է։ Այս նկարը ես վերջերս եմ հայտնաբերել, ինչպես տեսնում եք, ուսուցիչը նստած դասարանում տարբեր հնարավորություն ունեցող կենդանիներ են, ու հանձնարարությունը հետևյալն է, որպեսզի գնահատումը լինի մաքսիմալ արդարացի, ուրեմն հանձնարարությունը հետևյալն է, ետևի ծառը պետք է բարձրանակ, ծառի կատարը, դե հիմա պատկերացրեք, տեսնում եք չէ, ձուկն էլ ակվարիումում է, նու կապիկը, դը փիղը և այլն, հիմա ակնհայտ է, որ էստեղ չակերտների մեջ առասած արդարացի գնահատման դեպքում, ձուկը պտի մտացի, որ ես աշխարի ամենահիմարն եմ, որտև չեմ կարողանալու ծառը բարձրանալ։ Այս մոդելով պատկերացրեք մեր դասարանները, մեր աշակերտները, և եթե անգամ ներառական կրթության մասին սկսել ենք խոսել անձամբ ես 99 թվականից, մինչ այդ էլ 25 տարի ուսուցիչ եմ եղել, և դասարանում ունեցել եմ տարբեր հնարավորություններ ունեցող աշակերտներ, և չեմ թաքցնի, մեկ-մեկ ես էլ եմ ասել, դեբիլ հոչ ես, ասել եմ, պարզվելա դեբիլը ես եմ, ոչ թե երեխան, որ չեմ կարողացել հասկանալ ինչպես իր կրթությունը, ինչքան կարող է սովորել, դա գնահատեմ ու դրա վրա կառուցեմ իր կրթությունը, ես եմ եղել դեբիլը։ Եվ երբ 2001 թվականին հույսի կամուրջ կրթության նախարարություն և Երևանի թիվ 27 դպրոց երակող պայմանագիրը կնքվեց, որով թիվ 27 դպրոցը ճանաչվեց առաջին ներառական դպրոցը, մենք սկսեցինք համայնքի հետ աշխատել, մինչ այդ էլ էինք աշխատել, մեր առաջին աշակերտուին Աշխենիկն է եղել, որ այսօր աստեղ է։ Համայնքի հետ աշխատել ինչ է նշանակում, պոլիկլինիկայից վերցնում ես համայնքի հաշմանդամ երեխաների ցուցակը ու դռնեդուռ գնում էինք, որ ծնողին համոզենք, թե բեր երեխային դպրոց։ Այդպիսի մի ծնող մեր ուսուցիչների առաջ դուր չբացեց, արդեն լսել էր, եկան ասեցին, չի բացում դուրը Միրի ջանի, մաման չի բացում դուրը, ես գնացի, դրան ետևից ասում եմ, գիտեմ անունը արդեն, Ռուզաննա, Ռուզաննա ջան, ասում եմ, ես շատ բարի նպատակով եմ եկել, խնդրում եմ, բաց դուրը, ասում է, չէ, ես գիտեմ ինչ եք ուզում, ես չէ, չեմ բերելու երեխայի դպրոց, ուրեմն ինձ հաջողվեց համոզել, դուրը բացեց, Ռուզաննա մտա, մի խոսքով, ինչքան վարպետություն ունենի լեզվի, լեզու թապեցի, և համոզեցինք, որ սեպտեմբերի 1-ից Միրի ջանին բերի դպրոց, երեխան ունի մանկական ուղեղային կատված, այս լույսը խանգարում է ինձ, երեխան ունի մանկական ուղեղային կատված, դժվար է շարժվում, մի խոսքով, եկավ Միրի ջանը դպրոց, 2002 թվականին, թե 3 թվականին արդեն չեմ հիշում, CNN-ը ռեպորտաժ էր պատրաստում Հայաստանի ներառական կրթության մասին, թե ինչպես է սկսում գործը, և Ռուզանին խնդրեցի, ասի, Ռուզան, կխոսես, ասեց կխոսեմ, զարմացա, հետո մենք երբ ռեպորտաժը նայեցինք,
ես հիմա էլ եմ փշաքաղվում։ Ռուզանը գիտեք ինչ ասեց, աշխարհով մեկ հայտարարեց, որ ինքը առաջ ամաչում էր, որ ունի հաշմանդամ երեխա, իսկ այսօր ինքը հպարտ է, որտեղ իր Միրիջանը դպրոց է գալիս բոլորի հետ միասին եւ սովորում է եւ հաջողություններ ունի եւ ընկերները իրեն սիրում են եւ ընկերների հետ ինքը մերվել է ու իրեն շատ լավ է զգում։ Սրանից ավելի մեծ հաղթանակ չէր կարող լինել։ Մենք դպրոցում շատ ունենք։ Մեր Անուշիկը այստեղ ներկա է։ Անուշիկ, ստվերում մի մնա։ Ճիշտ է, Անուշիկը ծուլացել էլ չի սիրում կարդալ, որի համար ես շատ նեղացել եմ։ Անուշիկը, Աշխենիկը, Սերոժան, ևելի շատ-շատ երեխաներ, ասեմ, որ մեզ հաջողվեց դա անել, չեմ թաքցնի, նաև պարտադրանքով։ Ես իմ գործընկեր մանկավարժներին ասեցի, յուրաքանչյուրդ պատկերացրեք, որ դուք էլ ունեք, ձեր բարեկամ ունի, որտև հետաքրքրվել էի, որ ունեն ու փագիտակ են պահում։ Իդեպ այդ պաշտոնյայի մասին Զարայի առած պատմությունը տեսեք, պաշտոնյայի մտածելակերպը հասկանում եք, չէ՞։ Այդ պաշտոնյային հակառակ մեր Ռուզան մաման ինչ առաջադեմ մարդ է, այդպիսի պաշտոնյաներ չունենանք, ավելի լավ է։ Մեր մանկավարժները սկզբից շատ ըմբոստացան, ասեցին, Բախշյանը դեբիլանոց է սարքում, բայց երկու-երեք տարի հետո մեր ուսուցիչներից ում դեմքը պայծառ կտեսնեիր, սենց մտնում էր ուսուցչանոց ու սենց փայլում էր, ես արդեն գիտեի, ասում էի, հը, այսօր ինչ հաղթանակ ես տոնել, բա չեք ասի, Սաքոն էսպես արեց, Անուշիկ էսպես արեց, Աշխեն էսպես արեց, Սերյոշկան էսպես արեց, Սետրակը էսպես արեց, մի խոսքով, իրենք զարմացած էին իրենց վրա, իրենք ծնողներից ավելի ուրախ էին, որտև իրենք տեսան, որ հաղթեցին, նախ իրանց գլուխներում այդ կարծրատիպը սկսեցին կոտրել, երկրորդ էլ հասկացան, որ ինչքան կարևոր մարդ են իրենք այս երեխայի, այս փոքրիկ էակի կյանքում, և ոնց են կարողանում նրա կյանքը փոխել, ու դրանից ոգևորվեցին և մեր հաջողությունները շատացան։ Գիտեք, ես կարող եմ անվերջ դրա մասին խոսել, բայց բերել եմ 5 րոպեանոց մի տեսանյութ, կարծում եմ շատ ավելի ասելիք կա այնտեղ, քան ես կխոսեմ։ Լսեք, աջակցեք, գործեք, սա մեր դպրոցի ձայնը մի քիչ իջեցնենք, հա։ Եթե նկատեցիք, դպրոցի վրա գրված է, լավ դպրոց, հզոր պետություն, սա ես չեմ օրինել, սա մեր աշակերտական հանրապետության հերթական վարչապետերից մեկի նշանաբանն էր, որով ինքը ներկայացրեց ծրագիր ընտրվելու համար, լավ դպրոց, հզոր պետություն, սա սեպտեմբերի 21-ին նախորդող մեր տիր աշակերտական հանրապետության շքերտն է, տեսնում եք, մեր Արթուրն է, Արթուրը նույնպես ներառականի երեխա, և այդպես, սա նշանակում է քաղաքացիական կրթություն, իսկ քաղաքացիական կրթությունը Սերոշկան է, Սերոշկա, տեսար քեզ, տեսար, որ դասարանում ես, Աշխենիկն է, բա, Աշխեն, մոռացել էիր, չէ՞ քեզ էսպես, քաղաքացիական կրթություն նշանակում է, քաղաքացիներ պատրաստի դպրոցը, ովքեր զերծ են այդ կարծատրիպերից, ովքեր պատրաստ են իրենց հասարակության մեջ բոլորի համար, բոլորի իրավունքները պաշտպանել և պարտականությունները ստանձնել, սրանք մեդալի երկու անբաժանելի կողմերն են։ Մի քիչ ձայնը կարող եք իջեցնել։ 2006 թվականին Աշխենը ավարտեց դպրոցը, այն Աշխենն է, որի մասին բժիշկը գրել էր, ուսման համար ոչ պիտանի,
Ուսման համար ոչ պիտանի, դա գրել է բժիշկը։ Աշխենը ապացուցեց բժշկին, որ ինքը կարող է սովորել եւ ավարտել տասնամյա միջնակարգ դպրոցը իր ուժերով, իր ուժերով։ Մինչև 7-րդ դասան Աշխենը ուներ անհատական ուսուցման պլան։ Բայց 7-րդ դասարանից հետո արդեն մենք աստիճանաբար անհատական ուսուցման պլանները հանեցինք։ Եվ Աշխենը բոլորի նման իր հնարավորությունների չափով չափորոշի նվազագույնը հասցնում էր։ Այս մեր թիմ Սետրակը, Սետրակը, որ առաջին օրը դպրոց մտավ ժողովուրդ, կարծես մի դեմք ուներ, որը անհաղորդ աշխարհին, ոչ մեկին, մորն անգամ չէր ժպտում։ Այդպիսի երեխա էր, բա վերջում Սետրակը ոնց էր ժպտում, ոնց էր ձեռքով բարևանում ուսուցիչներին։ Դպրոցը 2005 թվականին գնեց միկրոավտոբուս հաշմանդամ երեխաների համար եւ բոլորին օգտվում, ու այդ ավտոբուսը ամեն առավոտ 3 շրջան էր անում, որպեսզի քաղաքի տարբեր տեղերից երեխաներին հավաքի բերի դպրոց եւ վերադարձնի։ 4-րդ գյուղից էր գալիս երեխան։ Պարոն Կոլոյանը շատ լավ կհիշի Վարդուշկին, Վարդուհին։ Ինքը ասել էր, չեմ վիրահատի Վարդուհուն, մինչև չտանեք դպրոց, 12-13 տարեկան էր արդեն, որից հետո մայրը բերեց, մի լավ ջղայնացավ վրան, ասի, ուրիր մինչև այս երեխան ինչու դպրոց չես բերում։ Մի խոսքով, հիմա Վարդուհին, Օլգան ուներ մանկական ուղեին կազմել, Սուրիկը, Միրիջանն է, այն Ռուզանի, Սարգիսը չլսող երեխա էր, բայց ոնց էր հասկանում։ Այս Միրիջանն է, որի մաման ասեց ամբողջ սենենով։ Սուրիկը 6-րդ մասիվից էր գալիս, Օլգան Անաստասավանից, Սիրոշկան, տեսեք ինչ տղա է դարձել, հասարակական կազմակերպություն է ղեկավարում։ Բոլորն աշխատում են, բոլորը բոլոր միջոցառումներին մասնակցում են։ Բարություն հանդուրժողակ Աբգարյան, Ալիկը, Ալիկը, որը հետո իմ օգնականը դարձավ, երբ ես պատգամավոր էի։ Կույր տղա էր, երաժիշտ, կոմպոզիտոր, իրավաբան։ Այս հերթական հանդեսն է, մի խոսքով, այս ամեն ինչում սկսեցին մասնակցել բոլորը, ուսուցիչ, ծնող, տարբերություն չկա, մենք բոլորս ստեղծեցինք այն միջավայրը, որտեղ յուրաքանչյուր երեխա իր հնարավորությունների չափով սովորում էր։ Եվ ամենակարևոր բանը, որ մեր այս երեխաները սովորեցրին մեր գլուխներին տեղ հասավ, դա հետևյալն էր. յուրաքանչյուր երեխա կարող է սովորել, յուրաքանչյուր, մտավոր խոր հետամնացից սկսած, այդ բժշկական տերմինը զզվում եմ, չեմ սիրում, բայց ստիպված եմ ասեմ, որ դուք պատկերացնեք, բոլորը կարող են սովորել, բայց սովորել չի նշանակում բազմապատման աղյուսակ իմանալ, բոլորովին, սովորել նշանակում է սոցիալիզացվել, հասարակության մեջ մտնել, կարողանալ իրենց հմտությունների, իրենց կարողությունների չափով ներկայանալի լինել, դրա համար մենք բոլորս պետք է պատրաստ լինենք ընդունել բոլոր մարդկանց, սիրենք բոլորին այնպիսին, ինչպիսին իրենք կան։ Մեր պետությունը այսօր որոշակի քայլեր արել է, դրա մասին շատ չեմ խոսի, բայց այն օրենքի նախագիծը, որ այսօր ազգային ժողովում է, պիտի արդեն ընդունված լիներ, բայց չգիտես ինչու ձգձգվում է, հուսամաշտանը կթուվի և Հայաստանում ներառական կրթությունը, քաղաքականությունը կլինի համընդհանուր։ Անկախ նրանից, որ պաշտոնյան չի հասկանա, որ դպրոցի տնօրենը չի հասկանա, ուսուցիչը չի հասկանա, օրենքը իրեն կպարտադրի, չեն ընդունում, ուրեմն կպարտադրվի իրենց օրենքով։ Շնորհակալություն։